արդեն կարող ենք բարձրաձայնել, որ մեր երկրում ողջ թափով սկսվել է նոր քաղաքական մշակույթի արմատավորման գործընթացը։ Ուղիղ 1 տարի առաջ նախագահ Սերժ Սարգսյանը խոսելով սահմանադրական փոփոխությունների մասին վստահեցնում էր, երկրում սկսվել է նոր քաղաքական մշակույթի արմատավորման գործընթացը։ Սակայն անդիմադիրների պնդմամբ Իշխող Հանրապետականի падգամավորների տեխնացուների ռեյտինգային ցուցակի հրապարակումը ցույց տվեց, իրականում նույն ռեժիմն է, նույն դեմքերով։ Մասնավորապես Սերժ Սարգսյանի գլխավորած քաղաքական ուժին նախընտրական ցուցակում ընդգրկվել է գործարար падգամավոր Սամվել Ալեքսանյանը, ով կառաջադրվի Մալասիա Սեբաստիան և Շենգավիթը ընդգրկող թիվ 3 ընտրատարածքում։ Նկատենք, Սամվել Ալեքսանյանը падգամավորը 2003 թվականից սկսած և մշտապես աջակցել է իշխանություններին։ Ընդդիմադիրների կողմից նա մեղադրվել է ընտրակաշարք բաժանելու և քաղաքական հակառակորդներին բռնությունների ենթարկելու մեջ։ Ավելին 2012-ի խորհրդարանական ընտրությունների ժամանակ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը Մալաթիա Սեբաստիան անգամ համեմատեց Օսվենցիմի հետ։ Սերժ Սարգսյանի գլխավորած հանրապետականի ցուցակում է նաև падգամավոր Արաքել Մովսիսյանն, ով առավել հայտնի է Շմայս մականունով։ Նա այս անգամ էլ առաջադրվելու է Արմավիրի մարզն ընդգրկող թիվ 6 ընտրատարածքում։ Մովսիսյանն իր падգամավորության տարիներին աչքի է ընկել գլխատելու և բռնաբարելու մասին սպառնալից հայտարարություններով, նաև ընդդիմադիր падգամավորների հասցեին ազգային ժողովում հնչեցրած վիրավորանքներով։ Չեմ անում բերեն դնել այստեղը, Աստված մի հարասե, որ բռնեցին, հաստատ իրանք բռնաբարվելու են։ Իդեպ անցած 5 տարիների ընթացքում Մովսիսյանը խորհրդարանում որևէ հարց չի տվել և ելույթ չի ունեցել։ Իշխող Հանրապետականի նախընտրական ցուցակում է նաև օֆշորային կոռուպցիոն սկանդալի մեջ ներգրավված ԴՀԿ նախկին պետ Միհրան Պողոսյանը։ Նա կպայքարի Ավանը, Նոր-Նորքը և Քանաքեռ Զեյթունը ընդգրկող թիվ 1 ընտրատարածքում։ Ուշագրավ է, որ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը անթույլատրելի է համարել Միհրան Պողոսյանի ընդգրկումը որևէ կուսակցության ցուցակում։ Կենտրոնը կասկածներ ունի, որ ՀԿՑ-ն Պողոսյանի վերաբերյալ օֆշորային գործը կարճեց նրա առաջադրումը չստվերելու նպատակով։ Նրանց արարքները և նրանք վերադառնում են ազգային ժողով, երևի թե հերթական անգամ իրենց բիզնեսներն ամրագրելու համար։ Հանրապետականի ցուցակում է նաև падգամավոր Արտակ Սարգսյանը, ով առավել հայտնի է Սասի Արտակ անունով, հաշվի առնելով, որ նրան են պատկանում Սաս սուպերմարկետների ցանցը։ Իդեպ անցած շաբաթ նա հայտնվել էր մամուլի ուշադրության կենտրոնում, քանի որ առաջին անգամ խորհրդարանում փորձել էր խոսել, սակայն բարձրախոսն այդպես էլ չէր աշխատել։ Միացրեք Արտակ Սարգսյանի խոսափողը։ Նկատենք, ազգային ժողովի գործնեությանը հետևող պարլամենտ մոնիտորինգի տվյալներով Արտակ Սարգսյանը անցած 5 տարիների ընթացքում ոչ մի ելույթ չի ունեցել և անգամ 1 հարց չի տվել։ Ապրիլի 2-ին կայանալիք խորհրդարանական ընտրությունների համար հանրապետականի ցուցակով կպայքարեն նաև ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի փեսան Արթուր Գևորքյանը, Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի աներորդի Ռոբերտ Սարգսյանը։ Նրանք նույնպես իրենց падգամավորության անցած 5 տարիների ընթացքում ըստ պարլամենտ մոնիտորինգի տվել են 0 հարց և ունեցել են 0 ելույթ։ Անդիմադիր Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը հիշեցնում է, Հայազգային կոնգրեսը մշտապես բարձրաձայնում էր Սերժ Սարգսյանի նախաձեռնած սահմանադրական փոփոխությունները իրականում ուղղված էին չարիքի վերարտադրման գործին։ Համամասնական ընտրակարգի անվան տակ իրականում գործելու է նույն մեծամասնականը, որտեղ առավելություն են ստանում իշխանությունների հետ մշտապես համագործակցող թաղային հեղինակությունները։ Սա նույն իշխանությունն են, նույն ռեժիմն են, նույն դեմքերը, փոխվում են միայն ձևերը, այդ նույնը իրականացնելու և արվում է հին կեղտոտ գործը։ Պարոն Զուրաբյան, այսինքն նույն Սամվել Ալեքսանյանով, Արաքել Մովսիսյանով, այսինքն այն բոլոր հին դեմքերով, որոնք մշտապես եղել են բոլոր ընտրություններում և մշտապես հաղթել են և բավական լուրջ ձայներ են բերել, նրանք նորից ընդգրկվում են այդ ռեյտինգայիններում ընդամենը 1 նպատակով հանրապետականին ձայներ բերելու համար։ Իհարկե, եւ մենք արդեն ունենք բազմաթիվ տեղեկություններ այն մասին, որ նրանք կամ խոստացել են, կամ արդեն սկսել են բաժանել մեծ գումարներ։ Ովքեր? Տարբեր մարդիկ, տարբեր տեղերից, այո, ստանում ենք այդպիսի տեղեկություններ, եւ ոչ միայն հանրապետականներ, ուղղակի հիմա այս պահին չեմ ցանկանում դրա մասին խոսել, բայց այդ ընտրակաշարքի համակարգը կարծես պատրաստվում է
նոր նվաճումների եւ հավաքում են արդեն պասպորտային տվյալներ նույն բրիգադիրների միջոցով, որ ապահովեն այդ գործընթացը։ Գումարի չափը բնականաբար մեծացել է 2 անգամ, արդեն լսել ենք եւ 50 000 դրամի մասին եւ 100 դոլարի մասին եւ 200 դոլարի մասին արդեն 1 ձայնի համար եւ դա բնական է, որովհետեւ քանի որ այն 600 000 ուրիշի փոխարեն ընտրակերտարություն անելու հնարավորությունը փակվել է, ստեղծան մնացել է միայն ընտրակաշարքի մեխանիզմը, բնականաբար դրույքները աճում են։ Ընդդիմադիր ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի փոխանցման բոլոր մականունավորներին կրկին ընդգրկելով իր նախընտրական ցուցակում, Սերժ Սարգսյանը փորձում է ամրապնդել իր իշխանության դիրքերը։ Պարզապես Մարտիրոսյանի փոխանցմամբ սահմանադրական փոփոխությունների անվան տակ իշխանությունը շատ ավելի գրեհիկ եւ մենք քայլ կատարեց քաղաքական եւ ընտրական համակարգի նկատմամբ։ Քանի որ եթե նախկինում մեծամասնականով առաջադրված падգամավորության տեխնացուները պայքարում էին իրենց համար, ապա այս նոր համակարգը թաղային հեղինակությունների ու օլիգարխների բերած ձայները ուղղակիորեն աշխատելու են հանրապետական կուսակցության համար։ Ժառանգության փոխնախագահը զարմանում է, որ Սերժ Սարգսյանի քաղաքական նոր մշակույթի մասին խոստումներին հավատացողներ են եղել։ Իհարկե զարմանում եմ ձեր վրա, որ զարմանում եք Սերժ Սարգսյանի ասացների չիրականանալու վրա։ Ինչի առաջի խոսքն է, որ ինքը ասում է եւ չիրականանում։ Իր նախագահության սկզբից մարտի 1-ից սկսյալ, երբ որ տեղի ունեցավ, հիշում եք, անհասկացողության պատներ, չէ՞, քանդվեր։ Այդ անհասկացողության պատը ոչ թե քանդվեց, այլ դարձավ մի հատ շատ ամրակուր բետոնապատ, այսպես ասեմ, կառույց։ Դրանից հետո այնքան բան է եղել, ատոմական են կառուցում, երկաթգիծ են կասկածում, ամեն մի երիտասարդ ընտանիք բնակարան ու ավտոմեքենայեր ունենում, ապահով երկրում էին ապրում, հետո մի խոսքով այնքան խոստում ա տվել, բայց խոսքը էլի ասում ա դե հիմա ինչ Միջդեր իշխող հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը շեշտում է, իրենց ռեյտինգային ցուցակներում ընդգրկված անձանց իրական գնահատականը կտա ժողովուրդը ապրիլի 2-ին կայանալիք ընտրությունների ընթացքում։